Արցախ իսկավոր իր խաղային աշիվը 1000 եւ ավելի դրամով։ Ու տաժ 2 նոր Hyundai-ներից մեկ։ Բարև ձեզ, մեդիա կենտրոնը տեսակապի միջոցով կանցկացնի քննարկում, որտեղ փնտրել գավառի սպանությունների ու վենդետայի պատճառները թեմայով։ Ես ներողություն եմ խնդրում մեր լսարանից քննարկումը ուշ սկսելու համար, որոշակի տեխնիկական խնդիրներ կային, որոնք այս պահին արդեն կարգավորված են։ Ներկայացնում մեր բանախոսներին Ժաննա Ալեքսանյան, լրագրողներ հանուն մարդու իրավունքների հասարակական կազմակերպության նախագահ, Զարա Հովհաննիսյան, իրավապաշտպան։ Նախատեսված էր նաև Արթուր Սաքունցի մասնակցությունը, սակայն ցավոք խնդիրներ ուներ պարոն Սաքունցը եւ չի կարող մասնակցել քննարկմանը։ Հարգելի բանախոսներ, բարև ձեզ, շնորհակալություն հրավերն ընդունելու, քննարկմանը մասնակցելու համար։ Բարև ձեզ։ Եվ այսպես գավառում տեղի ունեցած ողբերգական իրադարձությունը ցնցեց Հայաստանի Հանրությանը, առաջացրեց շոկային արձագանք եւ այդ արձագանքը ավելի ընթացքում արձակված կրակոցների հետևանքով այդքան սպանությունները չէին, որքան փաստորեն հաջորդած վենդետան, երբ մի խումբ քաղաքացիներ զինված ներխուժել էին Գավառի հիվանդանոց եւ ոստիկանության պատնել շրջեղկելով ինքնադատաստանի փորձ արել հիվանդանոցում հայտնված անձանց նկատմամբ։ Նախ խնդրում եմ գնահատականը, ձեր ինչպես է գնահատում Գավառում տեղի ունեցած իրադարձությունները, ինչի դրսևորում է այս ամենը։ Խնդրեմ Տիկին Ալեքսանյան, ձեզանից սկսենք։ Որպես գնահատական ես մեջբերեմ մարզպետի խոսքերը Գեղարքունիքի մարզի, նա ասել էր մեր թղթակցին անկառավարելի։ Իրավիճակը այդպիսին էր, ուրեմն Նորադուսում, Գավառում, եւ գիտեք այդ պատմությունը, այդ սպանության վաղուց է, մի քանի տարիների, երբ որ տեղի ունեցել առաջին սպանությունը, եւ ես կարծում եմ, որ արժանի պատիժ չի եղել եւ անվերահսկելի է եղել, այսինքն անպատժելիությունը եւ տարիները ուտակել եւ խորացրել են ատելությունը միմյանց նկատմամբ, իսկ ատելությունը ուրեմն սպանության համար հիմք կարող է լինել։ Սա էր պատմությունը, որ եւ նորատուսցիները իրենք շատ ամբոստ հայտնի են իրենց ամբոստությամբ, էլ չեմ ասում, որ փաստորեն կային նաեւ քրեական հեղինակություններ նույն Նորատուսում։ Իրավիճակը իրոք դուրս է եկել իր շրջանակներից, նաև մեղավորներից առաջինը դա ոստիկանությունն է, որը համարժեք գործողություններ չի ձեռնարկել հենց սկզբից եւ ասեմ, որ մեծ թվով ոստիկաններ էին Գավառում եւ նրանք չեն կարողացել ուրեմն կիրառել այն կանոնները, որ այսպիսի դեպքերում պետք է անի ոստիկանությունը։ Ոստիկանությունը արել է այն, ինչ ինքը գիտի, եւ ոչ թե կիրառել է այն կանոնները, որով պետք է առաջնորդվեր օրենքի շրջանակում եւ այլն։ Եվ իհարկե, ես դա մի պահ բնութագրեցի որպես ահաբեկություն, որովհետեւ երբ ես կարդացի, որ մտել են հիվանդանոց եւ մորթել են, ես ահաբեկվեցի։ Ես պատկերացնում եմ Գավառում այդ վիճակը եւ այդ ինֆորմացիայի չտրամադրումը 18 ժամ շարունակ ավելի էր լարել իրավիճակը, ոստիկանության մամուլի ծառայությունը, երբ որ առավոտյան մի պահնատվել է եւ հետո ջնջել է Facebook-յան էջից, մտահոգությունը այն էր, որ ոստիկանապետը հիվանդանոցի մոտ չի եղել։ Այսինքն սա որպես առաջին մտահոգություն էր եւ ոչ թե այն իրավիճակը, որ այնտեղ շարունակում են մտնել հիվանդանոցում սպան։ Սա անհավանական մի պատմություն է, եւ անհավանական։ Եվ ինչպես բժիշկը պատմեց Ազատություն ռադիոկայանին, հիվանդասենյակի մոտ էլ կային ոստիկաններ, բայց նրանք կարողացել են մտնել եւ մեջբերեն բժշկի բառերը եւ իրենց կամքով հեռանալ այդ սև գործը անելուց հետո, հա։ Ես չեմ կարողանում, գիտեք, երկորեն մտածում եմ, ինչ որ որակել ոստիկանների պահվածքը, ոչ պրոֆեսիոնալիզմ, սա միանշանակ եւ կարծում եմ բացի այդ, որ այսինքն իրավիճակային կարողանային համարժեք գործողություններ անել, չեն արել։ Ոստիկանները սովորեն ուրեմն ցուցումների, հրամանների, տարիներ շարունակ եւ ինքնուրույն ոչ մի գործողություն։ Իդեպ ասեմ, որ հիվանդանոցի մոտ է եղել փոխմարզպետը,
բարձրաստիճան պաշտոնյաներ ոստիկանության եւ փաստորեն դժվարանում եմ ասել ինչպես սա բնութագրել թե ինչու ոստիկանությունը չի արել այն ինչ պարտավոր էր անել եւ Ալեքսանյան իրավիճակը ինչպես մարդիկ մնացել էին անպաշտպան եւ այսինքն եթե հարձակվել են անգամ հիվանդանոցի վրա կարծում եմ որ չափազանցված է այդ թիվը այդ 500-ը եւ չեն կարողացել որևէ կերպ այդ մարդկանց հետ բերել բայց այդ ամբողջը չի մտել հիվանդասենյակի վերջո չէ կարող էին ինչ-որ բան անել եւ փաստորեն ոստիկանությունը ընդունակ չի փաստորեն այսպիսի արտառոց իրավիճակներում ձեռնարկել համարժեք գործողություններ եւ ունենք այն ինչ ունենք հիմա զոհեր եւ այդ վիրավորների մեծ թիվ եւ ես չգիտեմ ծանր վիճակում ծայրահեղ գտնվողները լուրջ չունեմ հիմա նրանք դեռ ողջ են թե աստված միարասե ինչ որ բան արդեն կատարվեց նրանց հետ Շնորհակալություն Տիկին Հովհաննիսյան ըստ քննչական կոմիտեի հաղորդագրության զինված անձինք Գավառի հիվանդանոցում ծառայություն իրականացնող ոստիկանության աշխատակիցների նկատմամբ բռնություն գործադրելով են կարողացել մուտք գործել հիվանդանոց։ Այս պարագայում որքանով են արդարացված մեղադրանքները ոստիկանության նկատմամբ եւ արդյոք ոստիկանությունը չի տիրապետել մարզում քրեածին իրավիճակին, քանի որ քիչ առաջ Տիկին Ալեքսանյանն էլ հիշատակեց այդ մասին, խնդրեմ։ Ընդհանուր գնահատականը նմանատիպ իրավիճակի իհարկե խիստ բացասական է, որովհետև մենք գործ ունենք արյան վրեժի, փաստորեն եւ վենդետայի հետ, որը այդ պահին կատարված այսպես տակ գլուխ գործողություն չէ, այլ շատ երկար տարիներ հասունացած, պլանավորած, չլուծված, միգուցե նաև այո Տիկին Ալեքսանյանը նշեց, որ ոչ արդարացի դատավճռով այսպես ասած շարունակված գործ է, ինչը տվել է իր այսօրվա սարսափելի պտուղները եւ այդտեղ շատ հանգամանքներ կարող են իրենց ազդեցությունը ունենալ, սկսած դատարաններից, որոնք եղել են բավական կախյալ եւ ոչ անաչառ, վերջացրած նրանից, որ այո ոստիկանությունը կանխարգելիչ բավարար գործողություններ չի իրականացրել եւ թողել է որպեսզի հասունանա այն պահը, երբ մարդիկ իրար վրա կրակում են եւ դրանից հետո արդեն իսկ հայտնվում են հիվանդանոցի մատույցներում։ Ինչ վերաբերում է ամբողջական տեղեկատվության բացակայությանը, դա իհարկե շատ լուրջ խնդիր է, որովհետեւ ցանկացած իրավիճակ վերլուծելու համար մենք պետք է ունենանք ամբողջական տեղեկատվություն։ Մենք այժմ չունենք այդ ամբողջական տեղեկատվությունը, կան իրարամերժ այսպիսի հաղորդագրություններ, շատ հաճախ կան լրատվամիջոցներում սպրդված կծկտուր հաղորդագրություններ, որոնք մի դեպքում հերքվում են, թե ով է ֆիզիկապես գտնվել այդտեղ, ոստիկանապետը եղել է, թե չի եղել, այդ հանգամանքը իրականում որևէ ազդեցություն ունենալ չի կարող, որովհետև ոստիկանությունը պիտի կատարի իր գործառույթները ցանկացած պարագայում, ոստիկանապետը այդտեղ ֆիզիկապես ներկա է, թե ոչ։ Մյուս կողմից, այո, մենք չունենք ամբողջական տեղեկատվությունը, թե ի վերջո, քանի հոգի է եղել այդտեղ։ Ինչպիսի զենքերով է զինված եղել, սկզբից ասում են զոհերով, հետո ասում են զինված, հետո կտրող ծակող գործիքներ, այսինքն այս ամբողջ տեղեկատվության բացակայությունը ստեղծում է մի լուրջ շփոթ, որ ինչ որ բան կոծկվում, ծածկվում է, ամբողջապես չի մատուցվում հասարակությանը, հատկապես որ հասարակության ուշադրությունը շատ մեծ է տվյալ գործի վերաբերյալ եւ դրա վերաբերյալ վերլուծություն անել այս պահին շատ ավելի դժվար է, քան եթե մենք ունենայինք ամբողջական տեղեկատվություն կոնկրետ իրավիճակային լուծումների վերաբերյալ, թե ինչպես է գործել ոստիկանությունը։ Որքան նշվել է նաև հաղորդագրություններում, ոստիկանությունից ծանր մարմնական վնասվածքներ ստացած անձինք կարծես թե չկան, ուստի եւ կարելի է ենթադրել, որ պատնեշը այդքան էլ ուժգին կազմակերպված չի եղել կամ պատնեշի պարագայում ոստիկանությունը այնքան էլ բավարար չի պաշտպանել հիվանդանոցի մուտքը։
Ինչ վերաբերում ընդհանրապես երևույթին, ապա այո, հիվանդանոցի վրա հարձակում կատարելը դա բավական լուրջ էթիկական խնդիր է, որտեղ հիվանդանոցը այն վայրն է, որտեղ գտնվում են անպաշտպան, անհավասար վիճակում գտնվող մարդիկ, այսինքն մարդիկ, որոնք կարիք ունեն բուժանձնակազմի օժանդակության, այսինքն գտնվում են խոցելի վիճակում, արդեն իսկ խոցելի վիճակում գտնվող անկախ նրանից ով է այդ մարդը վրա հարձակվելը այդքան մեծ խմբով, դա բավական լուրջ խնդիր է, ինչը ես կարծում եմ պետք է շատ խորը վերլուծել, թե ինչու է այդպես ստացվել, որ հասարակության մեջ մարդասիրական կառույցների նկատմամբ հարգանքը եւ դրանց նկատմամբ անձեռնմխելիության խախտումը տեղի է ունենում հենց այսօր, այս պահին եւ նոր Հայաստանում։ Շնորհակալություն, Տիկին Ալեքսանյան, լրատվական հաղորդագրությունների, այսպես ինֆորմացիոն վակուումի հետ կապված, հարցս ուղղեմ, տակտիկական քայլ էին շատերը համարվում, որով փորձել են զսպել հանրային էմոցիան։ Եվ եւս մեկ հարց ոստիկանական ուժերի հետ կապված նշվում էր, որ անհամաչափ է եղել, այսինքն ոստիկանության ռեսուրսը չի բավականացրել, այդուհանդերձ կանխարգելվել են մի շարք ծանր հանցագործություններ տեղում։ Այս առումով ինչ կասեք։ Որքանով են արդարացված, հա, ոստիկանության։ Այդպիսի արտակարգ դեպքեր են պատահում հատկապես մեր արտակարգ իրավիճակում ինֆորմացիան շատ ամեն վայրկյան պետք է տրվի, որովհետև հանրությունը սպասում է եւ տեսեք եղավ ինֆորմացիա, որ մորթել են հիվանդանոցում, չէ, որը հետո հերկվեց։ Սրա պատճառը նաեւ որ ինֆորմացիա չէր տրվում բացարձակապես եւ շատ կարեւոր է որ հանրությունը շատ շահագրգիռ է տեղեկանալու մարդիկ պատկերացնում եք չիմացությունը տեղեկություն չստանալը ամեն ինչի կարող է տանել եւ ամեն ինչ իրավիճակ այնքան սրել ու լարել որ ասենք ինչպես եւ այստեղ էր չգիտեմ ոստիկանապետը կարծես այսինքն չէին կարևորում այդ ինֆորմացիան բոլորովին Եվ այն արդարացումները, որ ես լսեցի որոշ վերլուծաբաններ եւ իմ քայլից падգամավորներ, ես չեմ ընդունում, որովհետեւ մենք ապրում ենք մի ժամանակ եւ ընդհանրապես միշտ պետք է լինի տեղեկությունը, երբ որ սպանությունները, երբ որ բերմնանք նույնիսկ չեն ասում, քանի հոգիա վիրավորվել, մենք չգիտենք մի երկրորդ օրը նոր իմացանք, ինչքան վիրավորներ մենք ունեինք, այսինքն ունեց հիվանդանոց տեղափոխել Այսինքն ինչն էր այստեղ գաղտնիքը, այսինքն այս ձևով ոստիկանապետը չի կարող աշխատել։ Ես արդեն նկատել եմ, որ նախ շատ են, տեսակ ինչ եղավ, այսինքն երբ որ արդեն այդ իրավիճակն էլ անցավ, առավոտյան ժամը 5-ին նոր սկսել են մարդկանց բերման այնքան լարված է եղել իրավիճակը, եւ ես չեմ կարծում, որ անհամաչափ էր ոստիկանական ուժերն ու հանրությունը։ Իսկ ինչ էին անում այդ հավաքվածները պատրաստ էին ինչ-որ ոստիկանների վրա հարձակվել ես այդպիսի տեղեկություն մենք չենք ստացել մենք էլ ենք զբաղվել այս իրավիճակով եւ այդպիսի տեղեկություն չկար մարդիկ ուզել են որ ոստիկանները իրենց պաշտպանեն լուծեն այդ հարցը իրավիճակը թուլացնեն լարվածությունը իրավիճակի բայց դա չեն տեսել փոխարենը ինչ է արել ոստիկանությունը երբ գնացել է եւ որոշել է որ պետք է բերման ենթարկի ինչ որ մարդկանց ընդ որում մարդկանց որոնք առնչություն չեն ունեցել դիմակավորված կանանց գետնին խփելով բազմաթիվ բաներ լսեցինք արդեն այսա ոստիկանությունը կարծում է որ դա է իր գլխավոր գործառույթը մարդկանց բռնի ձևով եւ բիրտ ուժով բերման ենթարկելը մենք տեսնում ենք որ այս ոստիկանապետը ինչպես գլխավորել է ինչքան դեպքեր ենք մենք ինքներս լուսաբանում եւ մեզ դիմում են բռնության ենթարկված ոստիկանության բաժանմունքներում տեսակ Սիսյանի հայտի դեպքը եւ այլն եւ իրենց այդ սուտ կեղծ ծառայողական քննությունները որոնք ոչինչ չեն անում եւ ոչինչ չեն փոխում այսինքն ոստիկանապետը ելույթ չի ունեցել եւ չի ասել որ բռնություն չի լինելու ասենք ոստիկանը գոնե խոսում է դրա մասին բայց մենք շարունակաբար տեսնում ենք, հա, եւ հիմա տեսնում ենք նորից գավառում, որովհետեւ մարդիկ տեսնում են թե ինչ զայրացած էին եւ այդ անկարգությունները տպավորություն է որ հրահրել են ոստիկանները հենց։ Պարզ չի որ այսինքն ինչ պետք է լիներ։
անճար եւ անզոր ոստիկանություն ունենք եւ գիտեք թե ինչքան հիմա գրում են թե որ ոստիկանություն չունենք սա մարդը պետք է իրեն պաշտպանված զգա գոնե բայց ասենք մարդու նկատմամբ որևէ վերաբերմունք չկա եւ նույնը այդ իրավիճակում ինչ էին մտածում ինչ էին կազմակերպում որ ոստիկանապետը հիվանդանոցի մոտ չեղը բազմիցս գրում էին մարզպետից սկսած դրա մասին էին խոսում լավ հասկացանք Եվ ասեմ, որ հիմա էլ շարունակվում է այդ վակումը, տեղեկատվական, եւ այդ 15 բերման ենթարկվածներ, 10 բերման ովքեր են, ինչ մասնակցություն նախ պետք է ոստիկանապետը հանրությանը իր ելույթով հեռուստատեսային պատմել թե ինչ է տեղի ունեցել, ինչու են իրենք թերացել, արդյոք այդ ամբողջը, այսպես ասեմ, կամ ժողովուրդը, որ հավաքվել էր այնտեղ ինչպես է իրեն պահել, հարցակում է եղել կամ իրենք, այսինքն նա պարտավոր է բացատրություններ տալ հանրությանը, որը շոկի մեջ է ապրում 2 օր, հասկանում եք, որպեսզի մարդիկ թեթևացած զգան ու հանգիստ զգան իրենց։ Եվ ես կարծում եմ, որ ավելի բարձր պաշտոնյաներն էլ կարող էին պարզաբանել, քանի որ ոստիկանությունը դա չի արել, ոստիկանության պետը դա չի արել։ Սա կարող է կառավարության մակարդակով բացատրել, որ Հայաստանի, մի ամբողջ Հայաստանը երևի դրանով էր զբաղված, որովհետև ինֆորմացիան բաց է, բոլորը տեսնում են, լսում են, սարսափում են, օրինակ ես չեմ քնել գիշերը, երբ որ լսեցի այդ մորթելու մասին, սա պետք է հաստերով եւ հիմնավորված հերքեր, ինչու իրանք չկարողացան կանխել այդ մուտքը բաժանմունք, երբ որ բժիշկը ասում է, որ իրենց կամքով էլ հեռացել են, այսինքն նրանց դեմը ոչ ոք չի փակել եւ չի կանգնեցրել եւ այդ պահին չեն ձերբակալել, հասկանում եք ինչ։ Ես նույնիսկ անգործություն բառը չեմ ուզում օգտագործել, ավելի խիստ գնահատականներ կան, ես չեմ ուզում ասել, բայց ես ասում եմ, որ ոստիկանությունը պարտավոր է հաշվետու լինել մարդկանց առջև, նա պարտավոր է դուրս գալ եւ խոսել, եթե նա չի ուզում այսքանից հետո որևէ բան ասել, թող հրաժարական տա Խոստովանի, որ չի կարող գլխավորել մարդավարի գլխավորել ոստիկանությունը։ Այնպես, ինչպես մենք երազում ենք ոստիկանություն ունենալ։ Լավ չեք բարեփոխել, պետք է բարեփոխեք արմատապես, բայց հաշվի նստեք մարդկանց հետ։ Դա ինչ է նշանակում։ Տիկին Ալեքսանյան հրապարակվեցին տեղեկություններ, դուք ինքներդ էլ նշեցիք, ոստիկանապետը եղել է դեպքի վայրում, թե ոչ, որ անգամ նրա ներկայությամբ ոստիկանությունը չի կարողացել կանխել տեղի ունեցածը։ Որքանով է այս պարագայում առաջնային այդ փաստը, արդյոք ոստիկանապետ Արման Սարգսյանը գտնվել է իրադարձությունների կիզակետում, քանի որ կա տեսակետ, որ մի ամբողջ համակարգի գործունեության արդյունավետություն չի կարող պայմանավորված լինել դրա ղեկավարի գտնվելու վայրով։ Ինձ ես եմ պատասխանելու Լիլիթ։ Եվ դուք եւ ոստիկանապետի ներկայությունը։ Այո։ Գիտեք ինչ, ես չգիտեմ ինչու է այդքան կարևորվում ոստիկանապետի ներկայությունը, հավանաբար նոր է նշանակվել եւ փորձում է ներկայանալ ավելի պրոֆեսիոնալ, ավելի կարող եւ դրա համար է։ Եվ հետո գիտեք այդ պաշտամունքը ոստիկանապետը, ասենք որ մնացած բոլորը պետք է ենթակաները, այսպես ասած, պահեն բարձրության վրա, գիտեք ինչ ոչ մի կապ չունի ոստիկանապետը այնտեղ եղել է, թե չի եղել, որևէ կապ չունի, եթե եղել են բարձրաստիճան պաշտոնյաներ, որոնք կարող էին հրամաններ տալ, ցուցումներ տալ, թե ինչպես վարվեին, եղել է փոխմարզպետ է եղել, այսինքն շատ մարդ է այնտեղ եղել, ինչպես իմացանք, փաստեր իմացանք, ոչ թե Եվ ինչ ոստիկանապետը իհարկե պետք է գնար դեպքի վայր, պարտավոր էր գնալ, բայց եթե գնացել է եւ ոչինչով չի փոխել իրավիճակը, ոչ մի բանով օգտակար չի եղել, ես չեմ էլ կարևորում իր գնալը այնտեղ, որ կարող էին այդ ոստիկանական ուժերը կարգի բերել։ Գիտեք, եթե մուտք գործեցին, սպանելու մասին խոսք անգամ չի կարող լինել, որ կարող էին սպանել, կարող էին օդ կրակել, չգիտեմ, 1000 միջոց իրենք գիտեն այդ միջոցները պետք է որ իմանային։ Տարին է ուղակի ոստիկանությունը, եթե ոստիկանությունը օրինակ Վովա Գասպարյանի ժամանակ Վովա Գասպարյանն էր, այլ մարդկանց մենք չգիտեինք, ինքն էր ոստիկանությունը, ինքն էր հրամանները արծասիկը, այդ չգիտեմ,
հետխորհրդային է, թե ընդհանրապես այդ համակարգը, որ մենք ունենք, չբարեփոխված եւ չգիտեմ, հույսը չունեմ էլի, որ այդ հոգեբանությամբ կարող է ոստիկանությունը փոխվել։ Չգիտեմ, այսքան խոսակցություններից հետո ոստիկանապետի շուրջ ձևավորված շատ խիստ գնահատականներից հետո փաստորեն ոստիկանապետը չի պատրաստվում դուրս գա ասի ինչ է եղել եւ ինչ են անում հիմա եւ ինչ է լինելու։ Շնորհակալություն Տիկին Հովհաննիսյան, նաև ձեր դիտարկումները, հա, այս հարցի առնչությամբ։ Իրականում ես համաձայն եմ Տիկին Ալեքսանյանի հետ, հանրային հաշվետվողականությունը այս դեպքում շատ կարևոր է եւ չմոռանանք, որ հետհեղափոխական Հայաստանում մարդիկ սովորել են մեկ ստատուսի, մեկ իրադարձության հետ կապված անգամ կառավարության ղեկավարի լայֆերին, որոնք միգուցե անգամ կառավարության գործունեությանը չվերաբերող հարցերում բացատրություններ են տալիս, զրուցում են հանրության հետ եւ այս պարագայում, երբ արտակարգ իրավիճակի պայմաններում տեղի է ունեցել նման արտակարգ դեպք եւ ցնցել է հանրությանը, որևէ արձագանք չունենալ բարձր մակարդակից նշանակում է, որ կամ չեն տիրապետում իրավիճակին, կամ փորձում են ծածկել որևէ մեկի բացթողումը կամ որևէ կառույցի բացթողումը, եւ դա արդեն իսկ խիստ անապահովության զգացում է առաջացնում հանրության մոտ։ Եթե հնարավոր է ոստիկանության այդ բազմաթիվ ուժերի կուտակման, ոստիկանապետի ներկայության, թեկուզ ոչ այդ հատվածում, բայց գավառում ներկայության պարագայում կատարել նմանատիպ սարսափելի հանցագործություն, ապա յուրաքանչյուր քաղաքացի ինչպես պետք է զգա իրեն Հայաստանի Հանրապետությունում, իհարկե անպաշտպան։ Նաև անդրադառնամ այն բոլոր սահմանափակումներին, որոնք առկա են այս իրավիճակում, սկսած հեռախոսների լսելու հնարավորությունը, վերջացրած նաև տարբեր վայրերում, հանրային վայրերում ոստիկանության ծառայություն իրականացնող անձինք, այսինքն տեղեկատվություն ստանալը եւ կանխարգելելը եւ հետագայում նաև առավել օպերատիվ իրավիճակին տիրապետելը այսօրվա դրությամբ արտակարգ իրավիճակի պայմաններում այսպիսի գործիքակազմում շատ ավելի դյուրին էր եւ հեշտ Եվ եթե մենք այս իրավիճակում չենք կարողանում տիրապետել, ապա ավելի հանգիստ թուլացած իրավիճակում եւ չկա արտակարգ իրավիճակ, ինչ կարող ենք սպասել մեր իրավապահ համակարգից։ Տիկին Ալեքսանյան, դուք ձեր խոսքում էլ նշեցիք, որ այս իրադարձությունները ունեցել են նախապատմություն։ Հայաստանում հայտարարվել է քրեական ենթամշակույթի դեմ պայքար, անգամ համապատասխան օրենք ընդունվեց։ Ինչ եք կարծում, գավառում տեղի ունեցած կապված են քրեական ենթամշակույթի դեմ անարդյունավետ պայքարի հետ եւ եթե մարդիկ ունենային վստահություն արդարադատության նկատմամբ, արդյոք այս ամենը տեղի կունենար։ Գիտեք, այդ նորա, ասենք, ժողովուրդը քրեական ենթամշակույթ կրողը չի հասկանում եք, ես չեմ կարծում, որ այդ ժողովուրդը, այսինքն վստահ եմ, որոնք եկել են հիվանդանոցի մոտ, նրանք քրեական ենթամշակույթ էին կրում։ Քրեական ենթամշակույթ կրողների տոհմից է, ինչպես ասում է Նորադուսի Ալիկը, որին եթե հիշում եք, Սասուն Միքայելյանը երաշխավորություն էր տվել դատարանում, որ նա գրավով ազատ արձակվի։ Սա ասենք արտառոց է, էլի, արտառոց է։ Եվ գիտեք ինչ, իրավապահները ոչ թե պետք է համագործակցեին այդ քրեական ենթամշակույթի հետ, որոնց ներկայացուցիչները հենց նորադուսում էին, այսինքն պետք էր առանձնացնել, պարզել, այսինքն պրոֆեսիոնալ աշխատել, ովքեր են սպանվածի հարազատները եւ ովքեր են հրահրել, դա հայտնի էր, մեկուսացնել անմիջապես մեկուսացնել եւ հիվանդներին օգնություն ցույց տալ եւ ես չգիտեմ, ասենք որ ոստիկանապետը այնտեղ ինչի մասին էր մտածում։ Քրեական ենթամշակույթը դա արդարադատությունն է, դա անպատժելիության վերացումն է եւ առաջին հերթին պատասխանատուները իրավապահներն են եւ իշխանություններն են քրեական ենթամշակույթը վերացնելու։ Ով է այդ Նորադուսի Ալիկը, ով է, ես չեմ հասկանում։ Ինչպես կարելի է նրան երաշխավորություն տալ, որ նա գրավով ազատվի կամ, այսինքն, գիտեք,
սրանք մենք չպետք է տեսնենք այսպիսի էլեմենտներ, իսկ այդպիսի բաներ մենք նախորդ ռեժիմի ժամանակ շարունակաբար տեսնում ենք։ Ես ընդունում եմ, որ նրանք են կուտակել, բայց այս նորերն էլ ոչինչ չեն անում դա փոխելու համար։ Եվ այդ քրեական ենթամշակույթը ընդհանրապես մի հատ կեղծ կատեգորիա է հայտարարված, ասենք, եւ սխալ պայքար է մղվում։ Լավ, ենթադրենք իրոք կա այդ քրեական ենթամշակույթը, բայց դա պետք է այնպիսի ֆիլիգրան աշխատանք կատարվի, զատվի, ով է, ինչ է եւ համապատասխան միջոցները կիրառվի, որ մենք տեսնենք, որ այդ քրեական ենթամշակույթ կրողը, իրոք կրողը, ինչպիսին ասենք այդ նորատուսի ալիքն, ինքը ինչ արտոնյալ վիճակի մեջ չլինի, հասկանում եք, պետք է մարդիկ վստահեն իրավապահներին, իշխանություններին, նրանց արած քայլերի, նրանց մղումը դեպի արդարադատությունը եւ շատ հանգիստ կարելի էր գավառում հանգուցալուծել, եթե կատարվեր պրոֆեսիոնալ աշխատանք։ Ես հիմա չգիտեմ, կարող է նորատուսի ալիքը զանգել է ոստիկանապետին, օրինակ, էլի, չենք կարող չէ բացառել, ասենք, ինչ խոսակցություն կարող է լինի այդ կարգի, այսպես ասած, ավտորիտետի հետ, հեղինակության հետ։ Չգիտեմ, հազար բան կարող է կաշկանդած լիներ, ասենք, քանի որ մենք չենք տեսնում այդ հստակությունը գործողությունների, ես էլ մտածում եմ, հավանական բոլոր վարկածները, ինչը կարող էր կաշկանդել, խոչընդոտել, այնտեղ համարժեք, համապատասխան մարդկանց ուրեմն պաշտպանելու, վստահ լինելու եւ ոչ թե 30 հոգանոց դիմակավորվածներում գավառում կամ նորատուս գյուղում գնալ մարդկանց ահաբեկել։ Սա ինչ գործելավոճ է։ Սա պետք է խիստ սաստում լիներ։ Սա ինչ մեթոդ է ընդհանրապես մարդկանց տապալել անչափահասին կառավարության շենքի առաջ։ Դա է կարողանում ոստիկանությունը անի, տապալի ու ձեռնաշղթա հագցնի, բայց երբ որ այդպիսի հանցագործություն է կատարվել, ոչինչ, սա տարակուսելի է, գիտեք։ Տարակուսելի է, ես չգիտեմ ինչ գնա։ Ուրեմն առաջին հերթին, ինչպես նաև փորձագետներն են ասում, այդ քրեական ենթամշակույթ կրողները պետք է զատվեն իշխանություններից։ Գիտեք, պետք է հստակ չհամագործակցություն չլինի, շփումներ չլինի։ Ինչը մենք տեսել ենք անընդհատ դա, թե ասենք ինչպես էր Սերժ Սարգսյանը ընտրությունների ժամանակ ոգևորիչ խոսքեր ասում այդ քրեական ենթամշակույթ կրողների մասին, որոնք պետք է աջակցեին կամ ասենք Քոչարյանի ուրեմն տարիներին ղեկավարման, ինչպես նա այդ քրեական ենթամշակույթը բերեց ընտրատեղամասեր, այսինքն մենք շատ լավ գիտենք, այսինքն ուզում եմ ասեմ, դա զարգացում է ապրել, բայց հիմա պետք է կտրուկ քայլեր լինի, բայց արդար, տեղին։ Տիկին Հովհաննիսյան, նաև ձեր դիտարկումները, հա, այսինքն ոստիկանությունը դուք ևս կարծում եք, որ ունի գործիքակազմ պայքարի համար, թե այդուհանդերձ կա այդ գործիքակազմի պակասը միգուցե օրենսդրական դաշտում կամ կադրային ռեսուրսների հետ կապված։ Գիտեք, իրականում քրեական ենթամշակույթի դեմ պայքարը, երբ որ սկսվեց հետհեղափոխական ժամանակահատվածում, ամբողջովին ուշադրությունը կենտրոնացավ քրեակատարողական հիմնարկների վրա, որպես այդ ենթամշակույթի կարծես թե խտացման վայր։ Սակայն մենք չունենք համապարփակ այսպիսի սոցիոլոգիական, հոգեբանական վերլուծություն կրիմինոլոգիական իրավիճակի վերաբերյալ Հայաստանում, թե ինչ է իրենից ներկայացնում այդ ենթամշակույթը, ինչպիսի դրսևորումներ ունի, ինչ ազդեցություններ է թողնում սոցիալական տարբեր խմբերի վրա, ինչպիսի կերպով է ներհյուսված կրթական համակարգի, նաև ինչու չէ ԶԼՄ-ների, որտեղ մենք տեսնում ենք, թե ինչպիսի լեզու է շատ հաճախ օգտագործվում, թե հեռուստասերիալների նկարահանման ժամանակ, թե որոշակի ուղղվածության, սոցիալական ուղղվածության հաղորդաշարերի ժամանակ եւ ինչպես է նաեւ խրախուսվում լավ տղա, այսպես ասած, ուժեղ տղամարդ հասկացությունը եւ ինչպիսի ատրիբուտիկա է դրվում եւ նաեւ տեսնում ենք շատ հստակ, թե ինչպիսի բառապաշար են օգտագործում հանրային եւ քաղաքական գործիչները, որոնք պակաս չեն խթանում նաև քրեական ենթամշակույթի այդ ամբողջ բառամթերքը։
Եվ այդ ամենը շատ կարևոր է, որպեսզի մենք գիտակցենք, թե ինչ իրավիճակում ենք գտնվում այժմ եւ արդյոք միայն ոստիկանությունն է, որ կարող է զբաղվել դրանով կամ միայն քրեականացնելով քրեական ենթամշակույթին հարելը կամ ձևավորելը կամ մաս կազմելը բավարար է, որպեսզի մենք պայքարենք քրեական ենթամշակույթի դեմ եւ ընդհանրապես կանխենք նմանատիպ իրավիճակները Հայաստանում։ Կարծում եմ, որ բոլորովին բավարար չէ եւ մենք բոլորս կարծես թե եփվում ենք նույն կաթսայում եւ այդ հասկացությունները, այդ բառամթերքը եւ այդ ամբողջ ապրելակերպը, որը շատ հաճախ գովերգվում է նաեւ այո նույն հեռուստասերիալներում եւ որևէ գնահատական չի տրվում, որպեսզի կանխվի կամ փոխվի դրանց ուղղությունը։ 2 տարի է մենք խոսում ենք դրա մասին, բայց այդ ինդուստրիան շարունակում է անարգել գործել, շարունակում է նաեւ ձևավորել հասարակական պատկերացումներ եւ նոր քաղաքացիներ, այսպես ասած, ձևավորել, որոնք ունեն այդ պատկերացումները։ Եվ եթե մենք հստակ քայլեր չձեռնարկենք եւ չունենանք համապարփակ վերլուծություններ, դիտարկումներ եւ հետազոտություններ այդ ուղղությամբ, որոնք իսկապես պետք է կատարեն սոցիոլոգները եւ սոցիալ-հոգեբանները եւ տան այն գնահատականները եւ ուղղությունները, թե ինչպես փոխել այս իրավիճակը, մենք անընդհատ ունենալու ենք նմանատիպ դեպքերի շարունակական ընթացք։ Նաև ասեմ, եւ որ այո, հանրային եւ քաղաքական գործիչները եւս կամերտոնի դեր են հանդիսանում նմանատիպ իրավիճակներում։ Մենք նույն ժամանակահատվածում ականատես ենք դառնում փողոցում 2 տարբեր գործիչների, տարբեր իհարկե կալիբրների, մեկը պետական գործիչ, մյուսը քիչ թե շատ այսպեսի հանրային դերակատարություն ունեցողանց ֆիզիկական հաշվեհարդարների միմյանց նկատմամբ, որը ներկայացվում է հասարակությանը որպես այլ ելք չունենալու եւ այլ հնարավորություն չունենալու հանգուցալուծման ձև եւ ես կարդալով նաեւ այն բոլոր արձագանքները հանրային, որոնք արկա էին այդ լայֆի ժամանակ, Ալեն Սիմոնյանի մասնավորապես լայֆի ժամանակ, թե այո ճիշտ է արել, բոլորս այդպես կանեինք, դա նշանակում է, որ հանրությանը նախապատրաստում են կամ շարունակականություն են տալիս այդ ֆիզիկական հաշվեհարդարների եւ ոչ օրենքի շրջանակներում գործողություններ իրականացնելու հնարավորությանը, ինչը կարող է նաեւ անկառավարելի դառնալ ցանկացած ոք, որը կարծում է, որ իրեն կամ իսկապես իրեն որևէ այսպիսի վիրավորանք են հասցնում, այդ թվում նաև սեռական բնույթի հայրանք են հնչեցնում, կարող է վերցնել եւ ֆիզիկական հաշվեհարդար ունենալ դիմացինի նկատմամբ։ Շնորհակալություն Տիկին Ալեքսանյան, գավառում տեղի ունեցածը որքանով կարող է նախադեպային լինել, որ մարդիկ այդ գործառույթը վստահեն հենց քրեական համակարգերին, մտածելով, որ սա է միակ ուղին ճանապարհը, ոստիկանությունը չի կարող իրենց անվտանգությունը ապահովել եւ սկսեն ինքնապաշտպանական գործառույթներ իրականացնել։ Կարծում որ սա կարող է նախադեպային լինել, իհարկե, գիտեք հիմա քննարկումներ են նախաձեռնել եւ այլ ոստիկանական բարեփոխումների մասին։ Ես կարծում եմ գավառի դեպքերը պետք է լինեն հենց այն դեպքը պետք է լինի, որը պետք է միայն եւ շատ արագ մտածեն ինչպես փոխել, կանխել, ինչ միջոցներ ձեռնարկել, ինչպես, չգիտեմ, ես չգիտեմ, եթե շարունակելու է ոստիկանապետը աշխատել, գուցե ինքը պետք է ասի կամ կառավարության ղեկավարը պետք է խոսի եւ ասի ինչ են անելու, որպեսզի փոխվի այս իրավիճակը, որպեսզի մարդիկ չկորցնեն, առանց այդ էլ գիտեք ոստիկանությունը շատ ցածր հեղինակություն ունի, եթե նույնիսկ հեղինակության բառը օգտագործենք եւ այսպիսի դեպքերը առավել եւս զրոյացնում են, այսինքն նրանց եւ մարդիկ իրոք չեն վստահում, եթե մարդուն տանում են ոստիկանություն եւ այդ բերման ենթարկվածն էլ ես չեմ կասկածում, հիմա ինչքան մարդ են բերման ենթարկել, բռի եւ վայրենի ձևով եւ այդ իրենց նույն գործելակերպով, դա արդեն մարդկանց մեջ մտած է, թե բնական վիճակ է, որ տանում են եւ բռնության են ենթարկում, բայց
Ես երեք լսել եմ մի տղամարդու նորատուզից, որը ընդհանրապես առնչություն չուներ եւ որը ասել է, որ ինքը չի առնչություն չունի որևէ կերպ, բայց միևնույն է այդպես վայրենավալի հարվածելով, ասենք երբ պետք է սա փոխվի։ Սա մասին լրջագույն հայտարարություններ պետք է անի կառավարության ղեկավարը, պետք է հսկեն ոստիկանության գործելավոճը, պետք է դատապարտեն նրանց ցանկացած բռնի գործողությունը, որը մենք չենք տեսնում, հրապարակում են բռնության ենթարկված մարդիկ, լուսանկարներ եւ այլն, եւ դեռևս պաշտպաններ են գտնվում դրա համար, բայց սա պետք է դատապարտեն ոչ միայն իրավապաշտպանները, հասարակական կազմակերպությունները։ Դուք տեսել եք երբևէ իմ քայլի որևէ падգամավոր կամ հիմա գավառի այս դեպքերից հետո դատապարտեին ոստիկանության գործողությունները։ Լավ, ինչ պետք է լինի, ոստիկանության չիները կընկնի, եթե դուք ասեք, որ այսպես չի կարելի աշխատել։ Այսինքն միայն մեզանով բան չի փոխվի, եթե մենք միշտ խոսում ենք եւ մեզ դիտում են որպես թշնամիների, որոնք ասում են, որ մի սպանեք մարդկանց, մի ծեծեք մարդկանց, մի չգիտեմ, էլի։ Եվ այդ հարցը Լիլի ջան, որ դուք տվեցիք, չեմ կարծում, որ կա այդպիսի նախադեպ կլինի, կարծում եմ այստեղից պետք է հետևություններ արվի եւ ենթադրում եմ, որ գուցե ոչ հրապարակային վարչապետը ինչ որ, չգիտեմ, չնայած շատ լավ կլիներ, որ հրապարակային եւս մարդկանց հետ խոսեին, քանի որ ամբողջ հանրությունը 2 օր ու գիշեր զբաղված էր դրանով։ Այսինքն մենք այս պայմաններում, որ կորոնավիրուսով պատկերացնում եք ինչ վիճակում են մարդիկ հոգեբանորեն եւ մի հատ այսպիսի անընդունակ, անկարող ոստիկանություն, որը գտնվելով ղեկավարից մինչև զորքեր, չգիտեմ, շատ մեծաթիվ մարդիկ եւ Հայաստանում գիտեք, որ ոստիկանության թիվը շատ մեծ է եւ չգիտեմ ում է դա պետք եւ այս դեպքում այդ թիվն էլ չի օգնում, փաստորեն պարզվում է, որպեսզի կարգավորեն իրավիճակը եւ 2-3 հանցագործի առանձնացնեն մարդկանցից տանեն։ Ինչ ահաբեկված էին այդ մարդիկ այդ նորատուսում եւ այդ գավառում, սարսափելի էր ուղղակի դա տեսնել։ Չգիտեմ, ուղղակի շատ տարակուսելի վիճակ է, հույս ունեմ, որ հետևությունները կլինեն կտրուկ եւ վճռական։ Սա պետք է ժողովուրդը, այսինքն ապահով զգա իրեն, իր գյուղում, իր քաղաքում, մարդը իր տանը պետք է իրեն ապահով զգա, եթե ներխուժում է 30 հոգի առանց բացատրության գիշերվա կեսին, այդ ով ասեց, որ այդ իրավունքները ունի ոստիկանությունը։ Եվ սա պետք է վերջ տրվի, եւ սա պետք է հրապարակայնորեն պետք է գործեն պրոֆեսիոնալ, ոչ թե որ մի ամբողջ հանրության պահեն այսպես ասեղների վրա, փշերի վրա, որ տեսնենք թե ինչ է լինելու եւ որևէ ինֆորմացիա չտան։ 20 ժամ ինֆորմացիա չստանան մարդիկ։ Սա պետք է վերջ տրվի սրան։ Սա այնքան ակնհայտ է, որ պետք է վերջ տրվի։ Շնորհակալություն Տիկին Հովհաննիսյան, իմ քայլի падգամավորները անդրադառնալով տեղի ունեցածին նախ նշել էին, որ կորոնավիրուսի հետ պայմանավորված ոստիկանությունը գերծանրաբեռնված ռեժիմով է աշխատում, ոչ էին արել զորակցել ոստիկանությանը, նաև ընդգծել էին, որ զարգացում է ապրում, համակարգը ռազմավարական ծրագիր կա, սա ինչպես եք գնահատում այս արձագանքը, արդյոք խուսափում է նշանակում պատասխանատվությունից, թե իսկապես կան քայլեր, որոնց մասին պարզապես հանրությունը տեղեկացված չէ։ Սա իմ քայլի ոստիկանության արդարացնող միջոցներն են։ Եվ հետո ինչ որ կորոնավիրուսը եւ ասինքն սպանություններ են տեղի ունեցել, դա ոստիկանությունը զբաղված է եւ չի կարող փաստորեն անել այդ ամենակարևոր գործը, որ մարդկային կյանքի մասին է խոսքը։ Եվ իմ քայլը ընդհանրապես այդ պաշտպանելու այդ իրենց ռազմավարությունը կամ մարտավարությունը, չգիտեմ, անընդհատ ամեն ինչը պաշտպանելու ցանկացած նեգատիվ բան փորձում են պաշտպանության տակ վերցնել, փոխանակ դատապարտեն, ասենք ինչ կլինի, որ եթե դուք ասեք, որ այսինքն որ ոստիկանությունը չի կարողացել, լավ, ավելի մեղմ ասեք, բայց ոչ արդարացրեք, որ կորոնավիրուսով
այնպես է աշխատում, որ չի կարողացել գնա եւ տեղում այդ գործողություններն դա անընդունելի է ինձ համար ես դա համարում եմ կեղծ մտահոգություն ոստիկանության այսպես հեղինակությունը փրկելու չնայած ես չգիտեմ եւ մաղթում եմ իմ քայլի падգամավորներին գործել իրենց լիազորությունների շրջանակում երբեմն գոնե երբ այնքան ակնհայտ է սա իրենց հեղինակության վրա էլ է ազդում չէ որ մարդիկ տեսնում են որ ինչպես կարելի ասել կորոնավիրուսով զբաղված սպանությունները թող մնան եթե այդքան զբաղված էին թող չգնային գավառ բա ինչի են տենց ամբողջ զորքով գնացել կորոնավիրուսն էլ այնտեղ թողեցին երևի որ տեղափոխվեցին գավառ ես իմ քայլի այդ գիտեք այս հեղափոխությունը որ բերել է մարդկանց անհատականությունը արտահայտելու եւ ընդհանրապես ազատ լինելու խոսելու մենք բոլորս պետք է շտկենք այդ իրավիճակը եւ մեր քննադատությունը դա աջակցություն է հասկանում եք որպեսզի մենք բարձրաձայնենք խոսվի սրա մասին նույնը պետք է մտածեն մենք թշնամի չենք մենք էլ ուզում ենք որ մեր երկիրը արագ փոխվի եւ հասկանում եք այս սերունդը այս իմ քայլը որը երիտասարդ սերունդ է իրենք այսինքն սկսում են այդ իրավիճակներում մտածել շատ կներեք ինչպես հանրապետականները որ պետք է մեր օնքականին պաշտպանենք որ չգիտեմ էլի ասենք ինչի համար է սա բայց չէ որ մենք բոլորս նույն բանն ենք ուզում մենք պետք է ասենք մենք պետք է բարձրաձայնենք եւ ոչ թե արդարացնենք եւ այդ արդարացումներն են բերում այսպիսի հետևանքների Շատ լավ, շնորհակալ եմ Տիկին Հովհաննիսյան ձեր դիտարկումներին, այս։ Իրականում շատ կարևոր է, որպեսզի խորհրդարանը եւ падգամավորները ի վերջո գիտակցեն իրենց իրական ֆունկցիան, այսինքն իրենց գործառույթները, որոնք տրված են սահմանադրությամբ։ Խորհրդարանը դա վերահսկող մարմին է եւ կառավարությանը ենթակա բոլոր մարմինների վերաբերյալ պիտի ունենա առավել քննադատական եւ առավել վերահսկողական գործառույթ։ Ես որևէ դեպք չեմ կարողանում հիշել, երբ հանրությանը անհանգստություն պատճառած եւ հանրային այսպիսի արձագանք առաջացրած պարագայում խորհրդարանը ունենա առավել քննադատական դերակատարում կամ այդպիսի դիրքորոշում։ Այս դեպքը եւս բացառություն չէ, ինչը ես կարծում եմ շատ քննադատելի է, որովհետեւ հատկապես կորոնավիրուսով պայմանավորված ոստիկանությունը ավելի զգոն եւ ավելի մեծ ռեսուրսներ է կենտրոնացրել հանրությանը պաշտպանելու եւ հանրային կարգը պաշտպանելու ուղղությամբ։ Ուստի եւ դա ոչ թե խանգարիչ գործոն է, այլ օգնող գործոն է։ Եթե իմ քայլը դաշինքը չէր ցանկանում շատ արագ արձագանքել այս դեպքին, պետք է ասել, որ մենք բազմաթիվ հարցեր ունենք ուղղված ոստիկանությանը, որը մենք պետք է ուղղենք, հարցերին պատասխաններ ստանալուց հետո մենք կարող ենք ձևավորել նաեւ մեր պատկերացումներն ու մեր քննադատությունը այս դեպքի վերաբերյալ։ Առանց քննադատության նմանատիպ իրավիճակի նայելը դա նշանակում է պաշտպանել եւ ստեղծել նաեւ հնարավորություններ կրկնության նմանատիպ իրավիճակների։ Ես իհարկե շատ մեծ այսպիսի բարձր կարծիք ունեմ մեր հասարակության վերաբերյալ, որը բռնարար չէ ամենևին եւ որևէ բռնության նմանատիպ ակտ ոչ թե խրախուսում է, որ հանրությունը գնա այդ ուղղությամբ, այլ հակառակը ահաբեկում է, որ ամեն կերպ թեկուզ ներքին ուժերով կանխարգել ենք, որպեսզի նմանատիպ զարգացումների հնարավորություն այլևս չլինի։ Եվ եթե մենք հույս չունենք այս պարագայում ոստիկանության լավ աշխատանքի կամ դատաիրավական համակարգի հավուր պատշաճի արձագանքի եւ կանխարգելման, մենք պետք է գոնե կենտրոնացնենք այն բոլոր հանրային ուժերը, որոնք կարող են կանխարգելել նմանատիպ բռնությունները։ Եվ այո, Հայաստանում հասարակությունը բռնարար չէ, դա ցույց է տվել նաև 10 տարվա այս քաղաքացիական նախաձեռնությունների եւ նաև ի վերջո հեղափոխության գործողությունների խաղաղ բնույթը եւ նմանատիպ երևույթները գալիս են ցույց տալու, որ սրանք բացառություններ են, որոնց վերաբերյալ պետք է հստակորեն լինի ռազմավարական մոտեցում։
Շնորհակալություն եւ վերջին ամփոփիչ հարցը, հա, ցանկանայի իմանալ ինչով են պայմանավորված ձեր կարծիքով բարեփոխումների դանդաղ գործընթացը ոստիկանությունում եւ ինչպիսի պետք է լինի վերջապես նոր որակի ոստիկանությունը։ Տիկին Ալեքսանյան, դուք բնորոշեցիք, հա, ոստիկանությունը հեղափոխությունից առաջ, ինչպիսին է հետհեղափոխական ոստիկանությունը եւ ինչպիսի պետք է լինի նոր որակի ոստիկանությունը։ Դե մենք չենք տեսել, որ ոստիկանությունը փոխվել է հեղափոխությունից հետո եւ բարեփոխումների մասին միայն խոսվում է։ Ես հավատում եմ, որ փորձում են կամ ուզում են փոխել այդ բարեփոխում, արմատական բարեփոխումների մասին է խոսքը, բայց չգիտեմ, հիմա ասենք այդ կորոնավիրուսն է, որ հայտնվեց, այսպես անգործության է ենթարկել, որ կարծես թե համակարգը ամբողջ մի քիչ դժվար էր սկզբում, հիմա կարծես հաղթահարվում են զուտ հոգեբանորեն, բայց մինչև այդ էլ այսինքն արդեն 2 տարին լրացել է, ինչու է դանդաղում, գիտեք, որևէ ոլորտում, որևէ բարեփոխում մենք չենք տեսնում, եւ նույնը ոստիկանությունը, ասենք մենք չենք տեսնում դատական համակարգում, քննչական մարմիններում, գիտեք, նույն ձեռագրով, նույն ոճով, նույն կեղծիքներով, այսինքն աշխատում են եւ չգիտեմ, ես չգիտեմ ինչպես են դրված այդ հարցերը, այդ խնդիրները, որոնք պետք է լուծվեն, ինչ ուժգնությամբ, ինչ պահանջով, ինչ ձևով եւ ինչու չի փոխվում, այդ հարցին կարող է պատասխանել կառավարության ղեկավարը։ Ես դժվարանում եմ պատասխանել, մենք տեսնում ենք, որ չի փոխվում։ Մենք բարձրաձայնում ենք, խոսում ենք եւ գիտեք, ասենք պաշտպանության նախարարության հետ հիշում եք վերջին նախորդ շրջանում 1-2 ամիս առաջ այդպես գրոհեց պաշտպանության նախարարությունը Գաբրիել Բալայանի տեսքով իրավապաշտպանների վրա շատ գրեհիկ եւ կոպիտ ձևով. Այսինքն, երբ որ մենք բարձրացնում ենք այդ հարցերը, այսինքն ոնց կարելի է մեկ ամսում 13 զոհ ունենալ կամ 40 օրում, չգիտեմ, արդեն չեմ հիշում։ Եվ այդքանից հետո այդպիսի հարցակում, բայց չէ՞ որ դա մարդկային կյանքեր են, մենք մտածում ենք, այսինքն փորձում ենք ունենալ լավ բանակ, տարիներ շարունակ, եւ գիտեք, իրենք այնքան վստահ են, որ կարող են, բայց դուք եք սպանում զինվորներին։ Ձեր պատասխանատվության տակ են այդ զորամասերը, դուք եք պատասխանատուները, եւ իրենք ասում են, որ ՀԿ-ները քայքայիչ գործունեություն են անում։ Ավելի քայքայիչ գործունեություն, քան նրանք են անում, դժվար է պատկերացնել, որտեղ մեր գործունեության արդյունքում կամ հետևանքով մարդիկ չեն զոհվում, իսկ իրենց գործունեությանը դեպքում մենք դա տեսնում ենք։ Եվ ուզում եմ ասել, որ բոլոր ոլորտներում այսպիսի իրավիճակ է, եւ չգիտեմ, թող բացատրություն եւ հասկանալի է, որ ին համակարգը կա, ուրեմն պետք է մտածել եւ հիմա էլ դեռ ուշ չի մտածել, ինչ անել, որ արդյունավետ լինի այդ ձեռնարկած նախաձեռնած արմատական փոփոխությունները, ինչպես անել, պետք չի, մենք տեսնում ենք, որ շատ լավ փորձագետներ, մասնագետներ դուրս են կառավարման համակարգից, ոլորտային մասնագետներ, մենք, այսինքն ինչքան կարելի է աշխատել, մենք ենք ու մենք ուրեմն կարգախոսով։ Պետք է հաշվի առնել մարդիկ բերել, որոնք կարող են ինչ-որ բան փոխել, կամ հանել նրանք, որոնք ոչինչ չեն ուզում փոխել, որ գիտեք անթիվ անհամար են այդ համակարգերում, հատկապես իրավապահ համակարգում։ Այս հարցերն են, որ պետք է կարգավորվի, այսպես ասած, օգտագործեմ էլի այդ vetting բառը բոլոր համակարգերի համար, այսպես ասենք։ Դանդաղման պատճառները ես չեմ կարող ասել։ Պետք է կառավարությունը տեսնի, որ դա օրհասական է արդեն այլևս, կան ոլորտներ, օրհասական է, որ պետք է փրկել մարդկանց եւ պետք է աշխատել մարդկանց համար։ Եվ պետք է կարգի բերել այդ ոլորտները։ Ասեի առաջին հերթին իրավապահ համակարգը։ Խստագույն ձևով դնել հարցերը, պահանջները,
Եվ չգիտեմ, ես շատ հուսահատ եմ այս ոստիկանապետից։ Ես չեմ պատկերացնում ինչ է հետո լինելու։ Ինչպես է նա բարեփոխելու։ Ես տեսնում եմ, որ շատ սահմանափակ են ոստիկանապետի պատկերացումները ընդհանրապես հանրության հետ շփվելու, հանրությանը տեղեկատվություն տրամադրելու, ուրեմն հանցագործներին վնասազերծելու կամ մեկուսացնելու, այսինքն ես չգիտեմ կամ չի պատկերացնում կամ ամենայն դեպս այն ինչ որ մենք տեսանք հիմա, ես դրա համար եմ սա այս օրինակը բերում, ես չեմ ասում, որ դա այդպես է շարժ, բայց ամեն դեպքում հետևություններ պետք է արվեն, շատ բարձր մակարդակով։ Շնորհակալություն Տիկին Հովհաննիսյան, ձեր կարծիքը, հա, ինչ հետևություններ պետք է անի իշխանությունը, արդյոք պետք է քաղաքական արձագանք լինի եւ ի վերջո որն է լինելու այդ նոր որակի ոստիկանություն, ինչու է դանդաղում բարեփոխումը։ Անպայման պետք է լինի արձագանք, անպայման հանրության հետ պետք է խոսել այս խնդրի վերաբերյալ եւ կոնկրետ ոստիկանությունը բաժանել ամբողջ դատաիրավական համակարգից կարծում եմ այնքան էլ ճիշտ ուղի չի լինի, որովհետեւ դա ամբողջական մի օրգանիզմ է, մի մարմին է եւ եթե ոստիկանությունը վերահսկող դատախազության համակարգում փոփոխություններ չեն լինում, մեզ շատ դժվար է պատկերացնել միայն ոստիկանական բարեփոխումների պարագայում ինչ արդյունքի մենք կարող ենք հասնել։ 2 տարվա ընթացքում մենք տեսել ենք միայն մեկ անգամյա արձագանք դատական համակարգի հետ կապված, այն էլ շրջափակման տեսքով եւ ոչ թե համակարգային բարեփոխման որևէ ռազմավարության կամ համակարգային բարեփոխման մասին խոսակցության տեսանկյունից, այլ շրջափակման ճնշում գործադրելու տեսանկյունից, որը եւս շատ սխալ գործիք էր եւ ես կարծում եմ, որ հենց այդ պատճառով էլ սկսվեց այդ երկխոսության եւ այդ խնդրի վերաբերյալ խոսակցության բացառման ճանապարհը, ինչը մինչ այժմ էլ շարունակվում է եւ մենք հիշում ենք ոստիկանական բարեփոխումների մասին կամ դատաիրավական համակարգի բարեփոխումների մասին զուտ որևէ իրադարձությունից բխած արդեն այդ խնդրի առաջնահերթությունը մաղվել է 2-րդ, 3-րդ, 4-րդ կամ 5-րդ պլան, ինչը շատ սխալ է, որովհետեւ հենց դատաիրավական համակարգի փոփոխություններից է գալու հանրության պատկերացումների փոփոխությունը։ Եթե մենք չունենանք դատական համակարգ կամ ոստիկանություն, որը ճիշտ արձագանքում է, ճիշտ պաշտպանություն է տրամադրում քաղաքացուն, կարողանում է հստակ քայլեր ձեռնարկել կանխարգելման ուղղությամբ, մենք չենք ունենա վստահություն այդ կառույցների նկատմամբ, իսկ վստահության բացակայության պարագայում ցանկացած քաղաքացի փորձում է լուծել իր խնդիրները իր իմացած ճանապարհով, իր պատկերացումների շրջանակներում, ինչը բերելու է տարբեր նմանատիպ թե քրեական այսպիսի իրադարձությունների զարգացման եւ թե հակառակը քաղաքացիների մասսայական այսպիսի իրավունքների ոտնահարման։ Ոստիկանական գործողությունները այս դեպքում իհարկե պետք է բաժանել մի քանի մասի՝ կանխարգելման, արագ արձագանքման եւ հետո իրադարձություններից հետո նրանց գործողությունների, թե ինչպես են վարվել խաղաղ բնակիչների հետ։ Եվ այդ մասսայական խախտումները, որոնք տեղի ունեցան նորատուսում առավոտյան, վաղ առավոտյան նորատուսի բնակիչներին վերման ենթարկելու պարագայում, նմանատիպ գործողություններ ընդհանրապես պետք է բացառվեն, որովհետև հանրությունը ոստիկանությունից չպիտի վախենա։ Հետո ասում են, ինչու չեն զանգահարում ոստիկանություն։ Ասենք դիցուք ընտանեկան բռնության դեպքերով ինչի չեն զանգահարում ոստիկանություն։ Արդյոք ուղղակի խուսափում են հայտնվել նմանատիպ բիրտ ձևով գործող մարմնի ջիրաններում եւ փորձում են ընդհանրապես շրջանցել եւ լուծել իրենց խնդիրները տարբեր այլ մեթոդներով։ Եթե ոստիկանությունը շարունակի այսպիսի մեթոդներով գործել եւ հանրության հետ չխոսել պաշտպանողի, կանխարգելողի եւ արձագանքողի մեթոդաբանությամբ, մենք կունենանք այսպիսի խզում։ Շնորհակալություն։ Ես հիշեցնեմ, որ մեդիայի կենտրոնը տեսակապի միջոցով անցկացրեց քննարկում, որտեղ փնտրել գավառի սպանությունների ու վենդետայի պատճառները թեմայով։ Մեր բանախոսներն էին Ժաննա Ալեքսանյան, լրագրողներ հանուն մարդու իրավունքների հասարակական կազմակերպության նախագահ եւ Զառա Հովհաննիսյան, իրավապաշտպան։ Շնորհակալություն հարգելի բանախոսներ, բավական հետաքրքիր արդյունավետ քննարկման համար։ Շնորհակալություն։